Առավել զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրուցում եմ պարոն Արամազ Զաքարյանի հետ, քաղաքական գործիչ, ազգային ժողովի դերևս 90-ականներին ազգային ժողովի պատգամավոր, քաղաքականությամբ զբաղվող մարդ։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, մեզ միանալու համար։ Մի կարևոր խոսակցության առիթ է հանդիսացել Փաշինյանի ասուլիսի վրա, չեմ ուզում կենտրոնանալ, ուղղակի ասուլիսից մի դրվագ եմ ես առանձնացրել, որը հետո շղթայական զարգացում է, հա, ունեցել։ Այն դրվագը, որում Փաշինյանը Ալիևի անունից սպառնում է այս ժողովրդին, ասելով, որ ադրբեջանական կողմը մեզ տվել է հա 5 առաջարկ եւ դրանք չկատարելու դեպքում լայնածավալ պատերազմ կսկսի։ Սա ես դիտարկում եմ որպես ահաբեկչություն, տեղեկատվական ահաբեկչություն հայաստանցիների նկատմամբ կիրառվող վարչապետի պաշտոնը զբաղեցնողի դիրքից, Ալիևի անունից, բայց մյուս կողմից հետաքրքիր է դրանից հետո Ադրբեջանի վարկագից, ըստ էության Ադրբեջանի իր գործողություններով գոնե տեղեկատվական դաշտում ասում է, այո, Փաշինյանը ճիշտ է ասում, եթե չկատարեք մեր պահանջները կարձակվեն ձեզ վրա, դու ուղիղ այդպես չի ասում, բայց զորք է տեղաշարժում սահման, կրակոցներ, այսօր արդեն զոհ ունենք, ինչպես եք գնահատում դուք այս դրվագը, արդյոք փոխկապակցվածություն կա գոնե տեղեկատվական առումով, հա, տեղեկատվական արշավի առումով, Փաշինյանի հայտարարությունը, հետո Ադրբեջանի գործողություններ, հետո սահմանի զոհ, խնդրեմ։ Բարև ձեզ, Բորիս ջան, թույլ տուր սկզբից ես երկու կարճ հայտարարություն անեմ։ Նախ առաջինը ուղված մեր Արցախի հայրենակիցներին և բոլորիս ընդհանրապես հայությանը, 100 օրից ավել է արդեն մեր հայրենակիցները կրկնակի շրջապատման մեջ են, մի կողմից ադրբեջանցիների, մյուս կողմից հայկական դրածո ադրբեջանցիների կողմից դրված դիվերսանտ իշխանությունների կողմից, նրանք կրկնակի շրջապատման մեջ են գտնվում հիմա, և կոչս ուղակի կոնկրետ միայն Երևանում բնակվող մեր հայրենակիցներին, դուք պատկերացրեք մի պահ ինքներդ շրջապատված լինեք մեր Արցախի հայրենակիցների նման, ձեր առօրյան լիներ այդպիսին, դուք այդպես անտարբեր կլինեիք, կամ Սփյուռքի Արցախի մեր հայրենակիցները ձեր նման անտարբեր լինեին ձեր ճակատագրի նկատմամբ, դուք ձեզ լավ կզգայիք, ձեր այդ անտարբերությունը բերել հասցրել է նրան, որ այսօր բացահայտ և Հայաստանում, և Ադրբեջանում հայտարարություններ են արվում, որոնց նպատակը շատ վտանգավոր, պետությունը կորցնելու առիթ է դառնալու դա։ Սա Արցախի շրջապակման հետ կապված երկրորդ հայտարարությունս, որից ես ուղղակի հիացած եմ քո քաղաքացիական և քաղաքական բարձր վարկագծով, մի քանի անգամ առիթ է եղել հետևեմ քո հարցազրույցներին, քո մեկնաբանություններին կամ քո հոդվածներին, և ուղղակի պետք է հիացմունքս հայտնեմ, այսօր մեր հասարակությանը պակասում են նաև ձեր նման ուղամիտ, պարս, ճշմարիտ խոսող և ժամանակին խնդիրներն ու պրոբլեմները վերհանող և դրանց լուծումները տվող լրագրողները շատ քիչ են այսօր ցավոք սրտի, ինչպես քաղաքական բան Զաքարյան գնահատականի համար պարտավորեցնող է իհարկե, ես շնորհակալ եմ ծառայել Հայաստանի շահերին, պարտքս էի համարում նշելու, որպեսզի հասկանանք, որ պետության կայացման ճանապարհին շատ կարևորագույն դեր ունեն երկու կարևորագույն օղակներ հասարակության մեջ, դա քաղաքական դաշտն է և լրատվությունը, մամուլը, եթե այդ երկու դաշտերում եղան մարդիկ, որոնք ձեր նման ուղիղ, պարզ, սկզբունքային, հետևողական լինեն, հավատացեք, մեր իրավիճակը կտրուկ շեշտակիորեն դեպի լավը կփոխվի, որովհետև մենք միշտ մեր քաղաքական դաշտում ցավոք սրտի ունեցել ենք կոնյուկտուրային, ժամանակային, իրավիճակային կամ բիզնես ծրագրով եկած մարդկանց, և հետևանքը սա է, այնինչը, որ մենք տեսնում ենք, այս աղետը, նույնը լրատվական դաշտում, եթե մարդը պատվերով պետք է կատարի լրատվությունը, ինչպես Նիկոլ Փաշինյան կոչվածը, ժամանակին 50 կամ 100 դոլարով պատրաստեր ամենացանկացած կեղտն ու մուրը թափել ազնվագույն մարդկանց հեղինակության և հասցեին, պետության հասցեին անգամ, բանակի հասցեին, միայն թե իրեն լափամանից չզրկեին, և տեսեք ուր հասանք, հասարակությունը չպետք է անտարբեր լինի նման մթնոլորտի նկատմամբ, և
Սա իմ ուրեմն մտածումն է, որ եւ քաղաքական դաշտում, եւ լրատվության ու մամուլի դաշտում մենք խիստ անհրաժեշտություն ունենք պարզ մաքուր կենսագրությամբ մարդկանց։ Եվ դրա համար ես ձեզ օրինակը բերեցի ձեր վարկածով։ Ինչ վերաբերում է Փաշինյանի մամուլի ասուլիսի հետ կապած, ես դա բնութագրել եմ մեկ նախադասությամբ։ Սիրելի հայրենակիցներ, բավական է մենք, երբ գիժը քարը նետում է ծովը, հետևից փորձենք այդ քարը հանելու կամ ինչ-որ անիմաստ քայլեր կատարելու։ Մենք պարտավոր ենք այդ գժին այդպիսի հնարավորությունից զրկելու ուղղակի, երկրորդ քարը նետելու հնարավորությունից զրկելու։ Այլապես հիմա արդեն ավելի շատ նմանվում ենք նրան, այն հասարակությանը, որ ոչ թե մտածում է քարը հանելու, այլ քարի ետևից լցվում է ծովը։ Ուղեղներն անջատած լցվում են ծովը։ Բավական է, որ մենք մեզ այսպիսի վարկագծով պահենք և տեսեք ինչպիսի աղետներ են մեկը մյուսի հետևից, ինչպիսի պատուհասներ են մեր գլխին բերում։ Թե Փաշինյանի, թե Ալիևի գործողությունները ես համարում եմ համաձայնեցված, նախորդ պլանավորված, հրաշալիորեն, ճակերտավոր հրաշալիորեն մտածված մեր պետությունը, պետականությունը կործանելու հետևողական քայլեր։ Նա այնտեղից եւ իր ներքին լսարանի համար եւ միջազգային տարբեր հարթակներում միշտ ուրեմն իր հռետորաբանությամբ ցույց է տալիս, որ ես հաղթանակած կողմ եմ եւ ինչ ուզեմ իրենք պարտավորեն դա ապահովելու։ Մյուս կողմից Հայաստանում իր դրածո դիվերսանտները կատարում են բոլոր իր ցանկությունները։ Հիշեք, դեռ ես շատ հետ չեմ ուզում գնամ, դեռևս իշխանապողության ժամանակից չեմ գալի, պատերազմից հետո։ Հիշեք որևէ մեկը մի դրվակ, երբ Ադրբեջանը իր ամենաբարձր մակարդակով որևէ հայտարարություն, պահանջ Հայաստանի իշխանություններից, Հայաստանի պետությունից առած լինի եւ ստացած չլինի։ Ինչ պահանջել է, այն էլ ստացել է, մի բան էլ ավելի։ Կամ հիշեք որևէ դեպք, որևէ բացառություն, երբ Հայաստանը ներկայացնող որևէ պաշտոնյա ուղղակի որևէ պահանջ դներ Ադրբեջանի ագրեսոր իշխանության նրա բռնակալ ղեկավարի առջև։ Չի եղել նման դեպք, որևէ տեղ չկա նման բան։ Բոլոր հանդիպումներում Հայաստանի ներկայացուցիչը ստորացված, ընկճված, կոպիտ ասած, արհամարված, որովհետև ինքը այդպիսին է, ինքն է թույլ տվել։ Իսկ միջազգային հանրությունը, համաշխարհային, մարդկային, այսպես ասած, պետությունների հավաքական հանդիպումների տարբեր տեսակի միջազգային հարթակներում ժողովուրդներին ճանաչում են նաև իրենց առաջնորդներով, իրենց երկիրը ներկայացնող մարդկանցով։ Մեր երկիրը դուք շատ լավ գիտեք ով է ներկայացնում եւ գիտեք ինչպիսի հատկանիշներով է նա օժտված։ Խաբեբա, խարդավանքներին տիրապետող, պրովոկացիաների մեծ վարպետ, հանճարեղ մուտիլովչիկ, իրենց լեզվով ասած, հայրենադավ, մի խոսքով մարդկային ամենացածր որակներ տիրապետող մարդը ներկայանում է տարբեր հարաբերություններում, ներկայացնում մեր երկիրը, հետևաբար մեր հրաշալի ժողովրդին, որը համաշխարհային պատմությանն ու մարդկությանը մինչև հիմա էլ տալիս է հանճարեղ մարդկանց տարբեր ոլորտներում, գիտության, կրթության, ռազմական գործի կամ քաղաքական տարբեր բնագավառներում մենք հանճարեղ մարդկանց օրինակներ ունենք, բայց ցավոք սրտի մեզ ճանաչում են որպես այդպիսին խաբեբաներ, ստորացվածներ եւ հետեւաբար սա նաեւ մեզ լուրջ ահազանգ պետք է լինի, որ ինքներս մեր մեջքը շտկելու համար անհապաղ քայլեր պետք է ձեռնարկենք։ Ես սրանով ձեր առաջի հարցին մի քիչ երկար ստացվեց, բայց ուզում եմ ուղղակի մանրամասը մեր հայրենակիցները հասկանան, թե ինչպիսի ահավոր ծանր վիճակի մեջ ենք մենք հայտնվել, թույլ տալով, որպեսզի մեր ժողովուրդը ներկայանա այսպիսի անվորակ ներկայացուցիչներով։ Պարոն Զաքարյան, ես համաձայն եմ ձեզ հետ մեծ մասով, բայց կարծում եմ ցավոք սրտի Հայաստանի, անկախ Հայաստանի տարբեր տարիների իշխանությունների տարբեր հատվածների գործունեության հետևանքով մենք ստացել ենք մեծամասամբ մի հանրություն,
որըս հաղորդեցի սատարում է Նիկոլ Փաշինյանին։ Եվ մենք ունենք մի հանրություն, որը Փաշինյանի ոչ միայն սատարում է, այլ կրոնական արդեն զգացումներ ունի դեպի Փաշինյան, այսինքն ռացիոնալ մոտեցում չկա այլևս այդտեղ, կա չկա պահանջ, չկա դատապարտում, կա միայն հավատ, կարծեք թե աղանդավորական որևէ խումբ լինի, որին անվերապահորեն հավատում են։ Հասարակությունը, դուք ասցիք անելիքների մասին, վերջին մի քանի հաղորդումների ընթացքում մեջբերում եմ այս ասույթը, բայց կարծում եմ հիմա էլ անիմաստ չի լինի մեջբերել։ Արաբական մի ասույթ ասում է. «Հավատա Աստծուն, բայց ուխտիդ դու ամուր կապիր», այսինքն որքան էլ որ հույսդ Աստված է, բայց քո անելիքը դու պիտի անես, որովհետև չի կարելի հույսը դնել Աստծու վրա եւ ոչինչ չանել։ Հիմա եթե դա Աստծո հանգամանքը հանենք, Հայաստանի հանրության մեծ մասը վստահ է, որ Իրանը, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները պետք է մեր փոխարեն գան, անեն այն, ինչ մենք պետք է անենք։ Հիմա ինչպես փոխել այս մտայնությունը։ Մի կողմից իրականում մարդիկ պետք է հասկանան, որ անելիքը մերն է, մյուս կողմից կա պատերազմի վախը, պարտված լինելու հանգամանքը, և երրորդը այդ պարտության սիմվոլների իշխանության մնալու հանգամանքը, մարդիկ հասկանում են, որ ցանկացած պարագայում, չգիտեմ, իրենց անելիքը դժվար շատ բան փոխի, չնայած ես վստահ եմ, որ անելիքը միանշանակ փոփոխություն բերելու է։ Ինչպես անել, որ հանրության ամեն մի մասնիկ, ամեն մի բջիջ վստահ լինի, որ իր անելիքը կա, ու այդ անելիքը պարտադիր չի, որ դու գնաս, հասնես Նիկոլ Փաշինյանի ծոցորակից բռնես և կարգի իրավիրես, այլ անելիքը հենց քո շրջապատում է, քո կողքի ամենափոքր անարդարությունը թույլ չտալու մեջ է կայանում։ Ոնց անենք, ոնց հասկացնենք, ոնց գանք, որպես հանրություն հասնենք դրան, որ բոլորս անելիք ունենք։ Բորիս ջան, շատ ճիշտ հարց ես բարձրացնում, և նաև հարցի մեջ որոշակի ենթատեքստ կա, ես դա հասկանում եմ։ Ասեմ, որ նախ առաջի հերթին մենք դարերով ունենք ոխերիմ թշնամի։ Այդ թշնամին չի փոխվել ոչ իր գաղափարախոսությամբ, ոչ իր տեսակով։ Եվ այդ թշնամու հետ մենք մեր պատմական դառը անցյալից ունենք էպիզոդներ, որտեղ երբ մենք հավաքական ոտքի ենք կանգնել, երբ մենք հասկացել ենք, որ միայն մեր փրկությունը մեր ձեռքում է, այդտեղ մենք ունեցել ենք հաջողություն։ Այդպիսի օրինակներ մեր պատմությունից ունենք։ Հեռավոր անցյալում 100 տարի առաջ Սարդարապատում մենք այդպիսի հաջողություն ունեցանք, և մեր ապրելու բանաձևը այս տարածաշրջանում արդեն ոսկե տառերով գրված է. «Ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո հավաքական ուժի մեջ է»։ Եվ պատահական չէ, որ այս դիվերսանտները գալով իշխանության առաջինը հենց սկսեցին մեր հասարակությունը մասնատել, թշնամացնել, իրար նկատմամբ անվստահություն սերմանել, խմբերի բաժանել, և դրան ցավոք սրտի տրվեցին նաև որոշ քաղաքական կուսակցություններ և լրատվամիջոցներ, և մենք արդյունքում ունենք այն, ինչ ունենք այս պահին. մասնատված, բսկրտված հասարակություն, համատարած անվստահություն, և այդ ֆոնին բնականաբար, ով որ ստեղծել է այդ միջավայրը, նա պետք է դիտվի որպես և առաջնորդ, և փրկիչ, և չգիտեմ, տարբեր տեսակի անվանումներ են տալի այդ հոգեխանգարվածների ինչ-որ խումբ կա նաև։ Ես ասեմ, որ սա մենք պետք է թույլ չտանք քրոնիկ բնույթ կրի։ Երբ սա դարձավ քրոնիկ բնույթ, ապա մենք համոզված եղեք, հաշված օրերի կամ շաբաթների ընթացքում կկորցնենք պետականությունը, եթե սա դարձավ քրոնիկ բնույթ։ Բայց սրա համար ես նշում եմ, կարևոր անելիք ունեն քաղաքական գործիչները, մտավորականները և լրատվության դաշտում գործող մեր հայրենակիցները, ինչպես դուք, այնպես էլ մնացած մեր լրատվամիջոցները։ Ճշմարտությունը պետք է ասվի, պետք է առերեսվենք իրականության հետ և լուծումներն առաջարկենք, միշտ ներկայացնենք։ Մյուս կողմից պետք է նաև իսկապես մենք արդեն ես իզուր չվերցրեցի 18 թվից այս կողմ
Բայց 33 տարի մենք այդ նույն շրջապտույտի մեջ ենք, որովհետև ժամանակին 30 տարի առաջ, 33 տարի առաջ, ինչպես հիմա, այնպես էլ այն ժամանակ, որոշ բացասական դրույթներ փորձել ենք անտեսել, պահիտակ ասել ենք այս պահին նպատակահարմար չէ սրա մասին խոսելը, կամ քաղաքականություն վարել են մարդիկ ելնելով իրավիճակից, այս իրավիճակում իրեն ձեռնտու է խոսելը կամ չխոսելը, հետևաբար վարվել են այդպես, ոչ, կա սկզբունք, կա պետության գերակա շահ եւ կա ազգի ծառայելու մեր ժողովրդին անմնացորդ նվիրվելու խնդիր, եթե կան մարդիկ, որոնք պատրաստ են դրան, ուրեմն այդ մարդկանց մենք պետք է տանք եւ հնարավորություն եւ ուժ եւ կանգնենք նրանց կողքին։ Ցավոք սրտի, այս 33 տարին միշտ եղել է հակառակը, օգտվել են ճարպիկները, օգտվել են աճպարարները, օգտվել են քաղաքականությունը բիզնես դարձրած մարդիկ, այսօր էլ շատերը կան, ֆինանսավորվում են Եվրոպայից, Ամերիկայից, Ռուսաստանից, չգիտեմ, Թուրքիայից, Ադրբեջանից, տարբեր տեղերից, եւ ձեր աչքի առաջ, մեր աչքի առաջ, որոնք իրենցից որևէ բան չեն ներկայացնում, մեկ էլ կտեսնես ինչ որ հրաշքով մեծ գրասենյակների գրասենյակներում են իրենց գործունեությունը ծավալում, հսկայական նյութական միջոցներ ունեն, կարողանում են մեծ ծրագրեր իրականացնել, պետք է մեր ժողովուրդը մի պահ կամ մենք ինքներս, ես, դու, մեր նման մարդիկ պետք է միանգամից զգուշացնենք մեր ժողովրդին, որ հասկացեք, սիրելի հայրենակիցներ, մարդը եթե քաղաքականությունը դարձրել է բիզնես, այսօր դնում է 5 կամ 10, վաղը գալու է 100 վերցնի ձեզնից, ինչպես նախկինները, ինչպես սրանք, հիմա եթե մենք թույլ տվեցինք նորից շարունակվեց այս շրջապտույտը, մենք կհայտնվենք քրոնիկ հիվանդության մեջ, կհայտնվեն ուրիշ խումբ մարդիկ, որոնք մեկ էլ մի այլ աճպարարի կսկսեն առաջնորդ համարել և տանել դեպի պետության բարձր ղեկավարման մակարդակներ, այսօր մեր շրջապատում կան, դուք ինքներդ էլ եք տեսնում, ես էլ եմ տեսնում, անուններ չեմ տալի, պարզապես մենք պետք է եւս զգուշ լինենք եւ կարողանանք արագ դրանց ճանապարհը փակել, սա ուղղակի անհրաժեշտություն է, որպեսզի մեր հասարակությունը առողջանա, իսկ ինչպես անենք, որ այդքան շատ զանգվածներ չհետևեն այդ ցնդաբանություններին, ճշմարտությունը պետք է ասվի եւ լուծումները պետք է տրվի, ինչպես ենք մենք տեսնում, այսինքն այլընտրանք պետք է մենք ներկայացնենք, ոչ միայն քննադատվի, քննադատությունը պետք է, ռացիոնալ, ճիշտ եւ տեղին քննադատությունը անպայման պետք է, բայց նաեւ դրան զուգահեռ պետք է առաջարկություններ արվի, եթե ես քննադատում եմ մի բան, ապա ես պարտավոր եմ նաեւ ներկայացնել, թե ինչու համար եմ քննադատում եւ դրա փոխարեն ինչ եմ առաջարկում, ցավոք սրտի այսօր Հայաստանում մեծամասն քաղաքական դաշտում, եթե ներկա դիվերսանտներին քննադատում են, նորմալ առաջարկություններ չանելով, կամ եթե ընդդիմության դաշտին են քննադատում արևմուտքից կամ այլ տեղից ֆինանսավորվողները, որոնք արբանյակ են դարձել Նիկոլ Փաշինյանի համար, նրանք էլ որևէ նոր առաջարկ չեն անում, նրանք էլ ասում են, որ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ճիշտ է, այս տարածաշրջանում պայթյունավտանգ իրավիճակ է, մենք իրավունք չունենք ռիսկերի դիմել եւ այլ եւ այլ, սրանք բոլորը կներեք ցնդաբանություններ, դրա փոխարեն ես եւ իմ նման մտածող մարդիկ կարծում են, ճիշտ կլինի, որ ներկայացնենք լուծումները, ես տեսնում եմ լուծումը հետեւյալը, եթե այս ժամանակաշրջանը, որը ամենավտանգավորն է մեր համար այս պահին, ակնհայտ է, որ Թշնամիդ նախապատրաստվում է մի նոր ագրեսիայի, նախապատրաստվում է նոր պատերազմի, եւ այդ ֆոնին դու ասում ես, որ Հայաստանը պատրաստ չէ, Հայաստանը իր անվտանգությունը չի կարող պահել, այդ պահից դու անելիք չունես, հասարակությունը պետք է հենց ոտքի կանգնել, հասարակության առաջնորդող մտավորականներն ու քաղաքական գործիչները պետք է ոտքի կանգնեին, հենց նույն պահից վզից բռնեին, շպրտեին փողոց, եթե դու քո ֆունկցիան սահմանադրական չես կարող իրականացնել, հետևաբար դու անելիք չունես, նա նախորդ սև թուղթ էր բերել հայ ժողովրդին ներկայացնում Ալիևի կողմից, ասում էր, որ Ալիևը պատրաստում է պատերազմի, մենք որևէ ձև չեն կարող պաշտպանվել, հետևաբար ենթատեքստով ասում էր, որ նախապատրաստվեք մորթվելու, մեզ նման
առաջնորդ կամ ղեկավար պետք է, մենք թույլ ենք տալու մեզ երկրորդ անգամ ցեղասպանել եւ մեղքը նորից մեր մեջ է, մենք պետք է կարողանանք սրադեմ դառնալ, ինչպես ասում են, համաժողովրդական ըմբոստությամբ միայն, սա նույնպես շատ կարևոր է, Բորիս ջան, այս ճանապարհը շատ կարևոր է, որովհետեւ մենք սրա այդ ըմբոստությամբ իրեն իշխանությունից հեռացնելուց հետո բավականաչափ փաստեր կան, որոնցով մենք դատական տարբերացաններում կապացուցենք, որ սրանք ինքը եւ իրեն ենթականները բոլորը պատգամավորներից սկսած նախարարներով ու գործադիր իշխանության մնացած բոլոր իր ենթականներով բոլորը հակապետական, հակազգային գործողություններ են կատարել, դավադիր ծրագիր են իրականացրել, սահմանադրությունն են խախտել, մեր պետության սահմանների ուրեմն տարածքային ամբողջականությունն են խախտել, հայ մարդու արժանապատվությունն են ոտնարկել, բազմաթիվ օրինակներ կան, որոնցով իրենց կատարած մեղքերի համար իրենք պետք է պատասխան տան, իսկ պատասխան տալուց հետո արդեն հաջորդ իշխանությունը կարող է միանշանակորեն հանգիստ իրավաքաղաքական ձևով հրաժարվել սրանց տված խոստումներից եւ սրա կողմից ստորագրված պայմանավորվածություններից։ Եվ ինչու համար է, որ Ալիևը նույնպես ներքուս չի ուզում, որ Հայաստանում իշխանություն փոխվի, որովհետեւ ինքը շատ լավ գիտի, որ միայն այս իշխանության օրոք, իրենց դրածո իշխանության օրոք է, որ ինքը կարող է մաքսիմալ իրականացնել իր ծրագրերը։ Չմոռանանք նաեւ, կհիշեք 21 թվականին դեռ 17 պլյուս կարծեմ այդպիսի շարժում կար ընդդիմություն իբր թե այդ ընդդիմությանը նաև մի պահ փորձեց միանալ բարձրագույն սպայական կազմը, գլխավոր շտաբի հայտարարությունը, հենց նույն օրը ես այստեղից իմ ընկերների անուններ չեմ տալու, իմ ընկերների միջոցով, որոնք ակտիվ մասնակցություն էին ունենում այդ process-ներին, հայտարարեցի, որ այս պահից ուրեմն դուք այդ հանրահավաքները կազմակերպող ղեկավարներից խումբ եք առանձնացնում եւ անմիջապես գնում են գլխավոր շտաբի հետ բանակցությունների։ Գլխավոր շտաբի հայտարարությունը դա բարեգործական կազմակերպության կամ հասարակական կազմակերպության հայտարարություն չէ, եթե նրանք քայլ են կատարել, հայտարարություն են արել, որտեղ նշված է, որ վտանգված է մեր հայրենիքի ապագան, եւ Հայաստանը գնում է ուղիղ կործանում, որին խանգարում է այս բաները, եւ կոնկրետ Նիկոլ Փաշինյան, նրանք պարտավոր են հենց հիմա մտնել եւ նրանք ձերբակալել, որովհետեւ սա պետության կործանման հենց նախանշանն է, որ իրենք հայտարարեցին, բայց քայլ չկատարել նշանակում է ուրեմն սпасել, որ ձեր ասած, զինվորականների ասած այդ վատ սցենարը իրականանա, որը իրականանում է։ Եվ ինչի եմ սա ասում, այս ժամանակ քաղաքական ընդդիմություն կոչվածը իմ խորին համոզմամբ, հետագայում միգուցե արդեն ամեն ինչ իր տեղը կանգնի, պատմությունն էլ կբացի այդ փակ էջերը, մութ էջերը, իմ խորին համոզմամբ իրենք ներքին համաձայնության մեջ էին գործող վարչախմբի դիվերսանտ վարչախմբի։ Ես իհարկե ամբողջ 17-ի շարժման ամբողջ մասնակիցների մասին չեմ կարող դա ասել, բայց մի հետաքրքիր դրվակ կա, որը կուզեմ ձեզ հիշեցնել, կարծում եմ կամ չեք հիշում այս պահին, կամ գուցե չեք էլ ֆիքսել։ Գլխավոր շտաբի հայտարարությունից ամիջապես հետո, մի քանի ժամ հետո, նույն 20 րոպե հետո արձագանքեց Էրդողանը, Էրդողանի խոսնակը, հետո Էրդողանը, հետո Չավուշօղլուն, մի քանի ժամ հետո թուրքերն ասացին անթույլատրելի է ռազմական հեղաշրջումը, մի քանի ժամ հետո Արթուր Վանեցյանը 17-ի շարժման առաջնորդ հայտարարեց, որ ես կարող եմ նաև տեսանյութը ձեզ ուղարկել, որ ռազմական հեղաշրջումն անթույլատրելի է, գլխավոր շտաբը այլևս անելիք չունի։ Սա, որ իմանաք ընդդիմության մի մասի, առնվազն մի մասի, որտեղ Վանեցյանը իր անունից է դա հայտարել, առնվազն մի մասի դիրքորոշում նա այսպիսին է եղել, ես էլի եմ կրկնում, չեմ մեղադրի 17-ի շարժման բոլոր մասնակիցներին, որովհետև առնվազն այդ հայտարարությունից անգամ հետո 2021-ին ես ինքս որպես քաղաքացի ընտրել եմ Հայաստան Դաշինքին, եթե վստահ լինեի, որ Հայաստան Դաշինքը դրա մասնակիցը չի ընտրի, սա անկեղծ եմ ասում, եւ այստեղ ես նաեւ ինքս
եւ թողարկում եմ պատրաստել դրա մասին եւ առանձին հարց եմ ուղղել Արթուր Վանեցյանին պահանջելով որ անպայման այդ հարցի պատասխանը տա թե ինքը ինչ իրավասությամբ ինչից ելնելով հայտարարեց որ գլխավոր շտաբը ռազմական հեղաշրջում անելու իրավունք չունի։ Բա եթե չեք ֆիքսել։ Չէ, ես ֆիքսել եի, դուք լրացրեցիք իմ միտքը եւ ավելի զարգացրեցիք, բացեցիք։ Ես արդեն հասնում եի դրան, որ այդ մտնոլորտում հիշեք, առաջի կոշտ հայտարարությունը արվեց Թուրքիայի կողմից, Էրդողանի կողմից, որ իրեն հարևան պետության ներսում։ Ոչ միայն առաջի, միակ, արտաքին միակ կոշտ հայտարարությունը այդտեղից է եղել։ Մնացածը այսպես լղոզված հայտարարություններ են արել։ Հա, եւ դա հենց միանգամից պետք է մեր քաղաքական դաշտին հասարակությանը լիներ այն ազդանշանը, որ սրանք կառավարվում են Թուրքիայի կողմից։ Սրանք Թուրքիայի կողմից դրված դիվերսանտներ են։ Սրանք Թուրքիայի գործակալներ են, որոնց կորցնելու դեպքում Թուրքիան կմոռանա իր ծրագրերի իրականացումը Հայաստանում։ Դա հասկանալով հանդերձ ես նորից եմ ասում, ոչ թե բոլորին ես նկատի ունեմ, այլ այն ղեկավար կազմը, որը որ առաջնորդում էր այդ ժամանակ մեր ժողովրդի հսկայական զանգվածը։ Կան մարդիկ, որոնք ասում են, դեռ կրիտիկական զանգված չէր հավաքվել։ Կրիտիկական զանգվածը հավաքվել է մի քանի անգամ, թող ավելնոր բաներ չխոսեն։ Պարզապես իրենք կամ պատրաստ չեն եղել, կամ էլ ինչ որտեղ ներքին խաղերի մեջ են եղել, ինչպես նախկինում շատ դեպքերում։ Ես այդ ճանապարհով դառը կենսափորձ ունեմ ընդդիմության նմանատիպ հզոր հանրահավաքների ժամանակ, սկսած 92 թվականից, որովհետև 92 թվականից նոր սկսվեց Հայաստանում դաշինքային ինչ-որ ընդդիմություն, մինչ այդ ազգային ինքնորոշում միավորումն էր միակ ընդդիմատիրը, որը որ Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրությունների ժամանակ դեռ մենք սև դրոշներով ցույց արեցինք, կանխանշելով մեր ժողովրդի սև ապագան, որ այսպիսի ընտրություններով, այսպիսի ղեկավարով մեզ լավ ապագա չի սպասվում։ Հետագայում 92 թվականին ձևավորվել է ինչ-որ դաշինք, որի մեջ ԱԺՄ, ՍԻՆ եւ այլն եղել են, եւ այն ժամանակ արդեն զգացվում էր այդ ինտրիգները, որին ես միշտ կոշտ դեմ եմ եղել։ Նույնը շարունակվել է հետագայում, մինչեւ 18 թիվը այդպիսի ձևավորված ընդդիմադիրները միշտ խանգարել են, եւ իրենց ներսում այդ ղեկավար կոչվող մարմինը, լինի դա մեկ կուսակցության կամ մի քանի կուսակցությունների միավորում, իրենք պարտավոր են պարզապես լինել մեր ժողովրդի հետ ճիշտ ուղի խոսացողներ, եթե ինչ որ բան են թաքցնում։ Ի վերջո դու կարող ես քաղաքականության մեջ միջազգային տարբեր հարթակներում քո հակառակորդ կամ ճշնամի պետության հետ որոշակի գաղտնի բաներ պահել, ամբողջը չբացել, բայց քո հասարակության հետ դու պարտավոր ես միշտ լինել պարզ, ճիշտ։ Եթե ինչ որ բան թաքցրեցիր, հետևաբար նպատակդ այլ է։ Դու հասարակությունից թաքցնելով ինչ որ բան, ուրեմն քո նպատակը ուրիշ է, դու այդ հասարակության համար չես անում։ Այս ժամանակ ես դրա համար պատահական չեմ ասում, այստեղից անմիջապես զանգարեցի ու ասացի, խումբ ձեր կողմից պատվիրակություն անմիջապես կազմեք, գնում եք գլխավոր շտաբի 40 թե 60 գեներալներին, ասում եք, հենց հիմա դուք արդեն պարտավոր եք անցնել գործողությունների։ Իսկ դա չէ նշանակում, որ բանակը պետք է հանեին Երևան կամ տանկերը բերեին, մտցնեին կառավարության շենքը շրջապատեին։ Պարզապես մտնում էին կառավարության շենք, չէ որ իրենք ծառայության մեջ էին, 60 գեներալ, 40 գեներալ, իրենք էլ իրենց ներսից 20 կամ 10 գեներալ էին ընտրում, մտնում էին կառավարության շենք, տեղ ու փաստերը դնելով Նիկոլ Փաշինյանին ազգային անվտանգության ծառայության հետ միասին ձերբակալում էին, եւ դրանով ավարտվում էր ամեն ինչ, եւ մենք չէինք ունենա այսպիսի, ուրեմն, իրավիճակ, հավատացեք։ Ներողություն, վերջում չպետք է մոռանալ, որ պատվարժան գեներալները Բերիայի նման մարդու են ձերբակալել, էլ Նիկոլը էլ ոչ միայն ձերբակալել են, այլ նաև ճանապարհել են այնտեղ, որտեղ պետք է գնալ։ Այո, այո, այնտեղ միգուցե օրինակը մի փոքր ես չընդունեմ այն իմաստով, որ գաղափարախոսության հետ կապված խնդիրեր, այնտեղ կոմունիստական կուսակցության տարբեր ներքին, ուրեմն, խմորումներ էր գնում մեկ կուսակ։ Եվ այս գեներալի վարկագից էր, պարոն Զաքարյան։ Այո, միայն դա եմ ֆիքսում։ Ամեն դեպքում հիմքում նաև, եթե օբյեկտիվ լինենք, հիմքում նաև պետության անվտանգության խնդիր էր դրված։ Այո, նույնը Հայաստանում պետք է առաջին
կարևոր խնդիրը մեր լինի մեր պետության անվտանգությունը եւ մեր հասարակության ու ազգին ծառայելու հարցը։ Եթե սրանից դուրս են գալ, մեկը իր անձնականով կգնա, մեկը իր կուսակցական, մեկը իր ժամանակային եւ այլն բիզնես եւ այլն եւ կտարալուծվեն։ Իմ եւ քո առաքելությունը նաեւ սրանում պետք է լինի, որ կարողանանք մեր հասարակության հետ ճիշտ աշխատել։ Իզուր չի ասված, դաստիարակողը պետք է ինքը դաստիարակված լինի։ Եթե դու քո վրա վերցնում ես պատասխանատվություն քաղաքականության մեջ որոշակի դերակատարում ունենալու, այսինքն հասարակությունը հետևում է քո քայլերին, քո ասած ծրագրերին, քո վարքագծին, հետևաբար դու պետք է լինես եւ անբասիր, եւ մաքուր, եւ հետևողական, եւ սկզբունքային, եւ քո գաղափարախոսությանը չդավաճանող։ Ամենակարևորը, որ լինես նվիրյալը քո ազգի եւ պետության։ Այս 33 տարին, Բորիս ջան, անընդհատ մեր ազգից, մեր պետությունից, մեր ժողովրդից տարել են, ով ինչքան կարողացել է, ով հասել է իշխանության, ինչքան կարողացել է տարել է, գողացել է, թալանել է։ Հիմա եկել է ժամանակը, որ բոլորս պետք է տանք, ես մի քանի անգամ սրա մասին խոսել եմ, բոլորս պետք է տանք, մեկս մեր ժամանակը, մեկս մեր գիտելիքները, մեկս մեր կենսապորձը, մեկս մեր նյութական հնարավորությունները, արդեն մենք մեր տունը փլվելու համար պարտավոր ենք մոռանալ ամեն ինչ եւ կանգնել իրար կողք։ Եվ այսօր մեր աչքի առաջ փլվում է մեր հայրենիքը, մեր պետությունը։ Աստիճանական իրենք մտածված կերպով խփել են մեր հենասյուների, մեր հավատքին, մեր բանակին, մեր մշակույթին, մեր լեզվին, մեր ազգային ավանդույթներին, մեր չգրված օրենքներով մեր ժողովուրդը ունի ավանդույթներ, որոնք ավելի կարևոր են, քան գրված օրենքները։ Բոլոր այդպիսի ավանդույթները ուզում են վերացնել։ Սա անթույլատրելի է, եւ մեր այս անտարբերության պայմաններում բնականաբար Հայաստանում կիրականացվի ճշնամու 100 տարիներով երազանքները։ Հայաստանը առանց հայերի, այնինչ որ մեր աչքի առաջ արվում է մեր ներսից։ Մեր տունը, եթե ներսից քանդող չլինի, ոչ ոք չի կարա Հայաստանին ծնկի բերել։ Իմ հիմնական մտահոգությունը սա է, իսկ ինչպես անել դա, նորից կրկնում եմ։ Հիմա տարբեր կուսակցություններ, տարբեր քաղաքական գործիչներ անթափ կոչ են անում, համախմբեք, համախմբեք։ Ինչն է խանգարում ձեզ, որ բոլորը իրար հետ այդ համախմբած համախմբում ասելու փոխարեն մեկ օր հայտարարեք, ասեք կոնկրետ, անուններ չեմ տալի, այս մարդիկ, որոնք որ կոչ են անում համախմբման, հենց վաղը, այսինք ժամի եկեք բոլորով գալիս ենք այսինչ տեղը հանդիպման։ Հավաքվեք իրար գլուխ եւ դուք իրար հետ, եթե ձեր նպատակը մեկ է՝ ծառայել ժողովրդին եւ հայրենիքին։ Եթե ձեր նպատակը հայրենիքի փրկությունն է, հավաքվել եւ ասել. «Պարս հասարակ տրամաբանություն է, ով է մեզ խանգարում»։ Այս իշխանությունը, որը ծառայում է թշնամուն, ինչ պետք է անենք, պետք է հեռացնենք, ինչպես պետք է հեռացնենք։ Ձևերը տարբեր են, որի մասին ես նորից ասել եմ նախկինում, այսօր մենք այս պահին, այս իրավիճակում ունենք մեկ ձև՝ ժողովրդին ոտքի անել եւ իրենց հեռացնել իշխանությունից։ Միայն այդ ձևը։ Մնացած բոլոր պարագաներում, եթե սпасենք հերթական ընտրության, մենք միգուցե պետականությունը կկործնենք։ Եթե սпасենք, որ իշխանության ներսում ինտրիգներով նորից հեղաշրջում տեղի ունենա, նորից նույն վատ հետևանքը կլինի։ Եթե սпасենք, որ դրսից ինչ որ ուժեր Հայաստանում իշխանություն փոխեն, բնականաբար նորից վատ հետևանք կունենա այդ դրսի փոխված իշխանությունը, կծառայի մեկ այլ կենտրոնի։ Ինչպես հիմա Հայաստանում բաժանվել են փոխարեն բոլորը իրենց մտավոր եւ ֆիզիկական կարողությունը, հնարավորությունը ներդնեն մեկտեղ ազգին, պետության հզորացնելու համար, մեկը սկսել է առավոտից իրիկ ու եվրոպական ու ամերիկյան տեսակետները առաջ տանել Հայաստանում, մեկը ռուսական, մեկը չգիտեմ այլ երկրի, բավական է, սիրելիներս, մենք պետություն ենք կորցնում, դուք նստել եք, թե Ռուսաստանը ինչ կմտածի, կամ Ամերիկան ինչպես կնայի այս քայլերին, Ամերիկան հայտարարություն արեց, Եվրոպան այսպեսի հայտարարություն արեց։ Հավատացեք, հետագայում, եթե մենք այսպես շարունակենք, իսկ ես չեմ ուզում, որ շարունակվի սա, եւ վստահ եմ, որ մեր ներսում կան մարդիկ ձեր նման մտածող, եւ ձեր նման շատ երիտասարդներ շատ կան, համախմբման խնդիրն է այսօր միայն, չեմ հասկանում ինչն է խանգարում, որ այդ մարդիկ իրար գլուխ չեն հավաքվում միայն, եթե ամբիցիան է, այդ ամբիցիան դրեք մի կողմ, բոլորը հավասարաչափ պատասխան եք տալու պատմության առաջ եւ ճնամու առաջ, եւ այս իրավիճակում
մենք միայն նորից եմ ասում, կարող ենք մեր հայրենիքը փրկել սրանց իշխանությունից հեռացնելով։ Եթե մենք սպասեցինք, որ պատերազմը սկսվի ցավոք սրտի, այդ նախանշանները նկատվում են, պատերազմական իրավիճակում անհնար կլինի, կամ եթե անգամ ծայրահեղ ստիպված լինենք, որ այդ պահի պետք է իշխանություն փոխեն, այդ ժամանակ նույնպես մենք աղետի մեջ կհայտնվենք։ Լավագույն ժամանակը հիմա է, քանի դեռ պատերազմ չի սկսվել, քանի դեռ էսկալացիան չի բարձրացել, իսկ իրենք և Նիկոլը, և Ալիևը միասին հայտարարում են, որ շուտով կարող է էսկալացիա լինի, շուտով կարող է իրավիճակը սրվի, նա ցուցադրական զորաշարժեր է անում, սա նրա մամուլի քարտուղարն է Հայաստանում, հասարակությունն էլ անտարբեր լուր հետևում է, քաղաքական դաշտում ինչ-որ ճարպիկ ու ավանտյուրիստներ սկսում են այլ լույսի ներքո մեկնաբանել, դա սպասեք, Եվրոպայից բանագնացներ կան, դրանք գալիս են այստեղ, դիտորդներ կան եւ այլ, մեր տունը մենք ենք փրկելու, մեր տունը մենք ենք կարողանալու ուրիշի ասպատակությունից փրկելու, որևէ մեկը մեր տեղը չի կռվելու, այսօր եթե ռուս զինվորը կանգնած է որպես խաղաղապահ, հավատացեք, եթե իրավիճակը սրվի, ռուս զինվորը մեր տեղը չի կռվելու, կարող է միգուցե պարտադրված, եթե իրենց նկատմամբ բռնություններ կիրառվի, միգուցե ինքնապաշտպանությունից ելնելով իրենք փորձեն ինչ-որ բան անել, բայց մեր պետության համար միայն մենք ենք անելու, եւ պատահական չի, որ սա մտածված բանակը քայքայում է արդեն, բանակի կանոնավոր կայացած բանակը իջեցնում է ֆիդայական մակարդակի։ Ես ցավով եմ նայում, որ համացանցում կան մարդիկ, որոնք որ տարբեր խմբեր են իրենց համար ստեղծել, հայտարարություններ են անում, այսինչ տեղը հավաքվեք, մենք գնում ենք սահմանների պաշտպանությանը մասնակցենք, այնինչ տեղը զորավարժություններ ենք անցկացնում եւ այլ եւ այլ, սրանք ուղղակի աջակցող պետք է լինեին, ոչ թե դոմինանտը։ Նիկոլ Փաշինյանը իր դիվերսանտ խմբի հետ միասին բանակի մակարդակը իջեցրել, հասցրել է ֆիդայական եւ կամավորական մակարդակի։ Չմոռանանք, որ մենք այդ կամավորական մակարդակին ստիպված են եղել ճակատագրով, որովհետեւ լինել չլինելու հարց է եղել այն ժամանակ 90-ից 92 թվականները, եւ այդ մակարդակով կարողացել ենք կայացնել կանոնավոր բանակ, եւ կանոնավոր բանակը կարողացել ենք 30 տարի պահել, իսկ այսօր ինչ որ մարդիկ հայտնվել են, թշնամու ծրագիր են իրականացնում, չմոռանանք նաեւ, որ եւ Ալիևը, եւ Էրդողանը հրապարակային հայտարարություններ են արել, որ Հայաստանը բանակ չպետք է ունենա, Հայաստանը եթե բանակ ունեցա, տարածաշրջանում ապակայունացում կլինի, ուզում են մեզ պաշտպանությունից զրկեն, որ հեշտությամբ մեր հարցերը լուծեն, պարզ տրամաբանություն է։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, արդեն 30 րոպե զրուցում ենք, բայց չնայած թեմաներ կան շարունակելու, դա մյուս անգամվա համար, ես հիշեցնեմ, որ զրուցում եք քաղաքական գործի Հրանետ, տեսություն, կանդիպետ։